տեսեք, գաղափարախոսությունը Սամվել Կարապետյանի դա իր վերջին, առնվազն 20 տարիների հայրենանվեր գործողություններն են ու հավելյալ այդ հայրենասիրություն, հայրենանվեր գործողությունների մեջ կարծում եմ չափից ավել շատ բան է մտնում, որովհետև Սամվել Կարապետյանի իրենց բարեգործական բարեգործական հիմնադրամի գործողությունները ապացուցել են, թե որն է լինել հայրենակցի կողքին, թե ինչ է նշանակում լինել հայրենակցի կողքին ու երբևէ ես էլ վստահ եմ նաև նույնիսկ մեր իշխանությունները չեն ունեցել նմանատիպ առաջնորդ, նմանատիպ հայրենասեր մարդ, ով իրականում իր ամբողջ գործունեությունը ծավալել է շատ լուր ու իրոք բարերար է եղել։ Փողերի լվացման հետ կապված հակը գործում վերջին հոդածը, որ ավելացավ եւ սկսեց ԿՊ-ն հայտարարել, որ բարեգործի անվան տակ հենց չարագործ է եղել։ Այդ հենց չարագործ գործողները իրենք էլ հանդիսանում են չարախոսները, որովհետեւ ու խոսում են Սամվել Կարապետյանի մասին մարդիկ, ովքեր վստահ եմ միշտ երազել են, որ Սամվել Կարապետյանը իրենց բարևի կամ բարևելուց իրենց նայի ու տեսեք, եթե սա իրական շատ հատ տիպիկ քաղաքական հետապնդում է, որովհետև 20 տարի երբ որ մարդը բարեգործություններ է անում ու իրենց հայտարարությունների պատճառով Սամվել Կարապետյանին ապօրինի ձերբակալում են, այդ խոսում է միայն իշխանությունների վախի մասին ու ասեմ ավելին, եթե ինչ որ իրական ու ռեալ բան լիներ, վստահ եմ մեր իրավապահ մարմինները արդեն իսկ բարձրաձայնել են, իսկ 2 ամիսը մեկ կալանքի ժամկետի երկարացման մասով նոր հոդվածներ ավելացնելը ցույց է տալիս մեր իրավապահ մարմինների խղճուկ լինելու մասին։